Kristallayn, Hamovjur, Patmakan Aghpyurits. Պարմանոկյան, մենք տեսնում ենք, որ այս ցույցերը բողոքի ակցիաները շարունակվում են եւ ես ուզում դուք անդրադառնաք ոստիկանության ուժի կիրառմանը, որովհետեւ մենք տեսնում ենք, թե հատուկ ինչ վերաբերմունք ունեն ոստիկանները, հատուկ ճոկատայինները, ինչ է տեղի ունենում եւ այսպես ասենք, մի դուժող էլ դուք եք նրանց գործողություններից, խնդրեմ։ Տեսեք, իմ գնահատմամբ այսօր ոստիկանական ուժերը պլանավորված ադրիչներին ներդնում են մեր շարքերը, ոստի քաղաքացիական համազգեստով անցնում են ենկոմ, սադրում են իրենք արհեստական, ստեղծում են ինչ-որ մի խնդիր և իրենց հրամանտվողներին, թուրքապատակներին ցույց են տալիս, որ հայերի նկատմամբ կարող են առանձնակի դաժանությամբ հանդես գալ։ Իրանք չեն ներկայանում, չեն ներկայացնում օրինական պահանջով, դուք վախտել եք օրինակ էս, օրինակ են կամ մյուսը, իրանք սանդրում են, սերկ ցարկում են ինչ-որ միած շոու ու վերջում անհամաչափ ուժ են գործադրում որպես այդպիսին։ Իրանք նաև զբաղվում են ջեպկիրությամբ, որին հետ կապված նաև ես հաղորդում եմ ներկայացել ոստիկանություն, որ այդ սեր վերետավորներին գրպանից փող են գողացել ու իրանք էլ փաստն արձանագրել են։ Երեք նույն ձևով զանգել եմ 102-ս, ասել եմ, որ իրենք մարդկանց առևանգում են, անհամաչափ ուժ են կիրառում։ Ուղղակի նաև ես կուզենամ, որ այդ ոստիկանները այս հարցազրույցը նայելով հասկանան, որ իրանց դեմքերը ֆիքսում են, եթե այսօր օրենքը նրանց նկատմամբ ոնց որ կարգն է չվարվի, այսինքն նրանց կարգի չհրավիրի, ոստիկանության այս ուժերը կբերի ոստիկան քաղաքացիների թշնամության ու կարծում եմ շատ-շատ դառը հետևանքները, քանի որ այն քաղաքացուն, որի նկատմամբ իրենք թույլ են տալիս նմանատիպ դաժանություն, եթե դաժանությունը կիրառում եք, մի պատ ձեր աչքերի առաջ դրեք Շուշիի պալատը, որտեղ որ ձեր ընկերներին տարան սպանեցին, հասկացեք, որ հաջորդեն ձեզ են տանելու նույն ձև վազեն։ Այսօր մենք որ փողոց ենք դուրս ենք եկել, ոստիկանների կանանց պաշտպանելու համար, որ եկուս մյուսօր այս թուրքապատակները թուրքերին չբերեն ու վրամցնեն, մենք նա մարդ ենք դուրս եկել, իրենք պետք է գիտակցեն, հասկանան ու իրանց համար ոնց ասեմ, ահաբեկվել են իրանք, որ գնալով դա շարժումը թափ է ավարտում, մարդիկ հասկանում են Արցախի, Հայաստանի մյուսի խնդիրը, ու այսօր մենք Արցախը չենք պաշտպանում, պաշտպանում ենք Հայաստանը, որովհետև Չավուշօղլուն արդեն Հայաստանի հետ սահմաններից է խոսում նաև այստեղ իմ համար որպես գիտությունների տեխնացու ակնհայտ է, որ Չավուշօղլուի կամ թուրքական այս չգիտեմ ինչ ոնց գնահատականը տան, որ իրենց նկարագրի մեր գործող իշխանությունների հետ, նաև իմ գնահատմամբ խնդիրն է Կարսի Ղարսի համաձայնագիրը վավերացնում, որով նաև իմ կարծիքով իրենք պետք է աշխ ունենան Շիրակի մարզի որոշ գյուղերի, ընդհանուր մինչև Գյումրի և մնացածի հետ։ Եվ այսօրվա իշխանությունը որ դիրքով ինչպես հարմար է պարտվում թուրքերի տակ, եմ ուրեմն ասում եմ, թուրք կոշիկ լիզող, կոշիկը մենակ չեն լիզում, լիզում նա դա գլխներին են դնում, այդ փաստն է, որը որ իմ գնահատմամբ արձանագրում ենք մենք այսօր։ Մարդկանց տրամադրվածությունը ոնց է, շատերը ասում են, դե սպասում ենք արդեն կտրուկ գործողությունների, որոշակի գործողությունների, մայիսի 1-ին էին սպասում, 2 օր առաջ էին սպասում Բաղրամյան պողոտայում, ինչ են ասում մարդիկ ձեզ մոտենալիս։ Ես կտրուկ գործողությունների, որ ասում են դիմենք, չեմ կարողանում այդ մարդուն հասկանալ, այսինքն կտրուկ գործողությունն ինչ հայը հային պետք սպանի, դա իմ գնահատմամբ այսօրվա թրկասերների նպատակն է, որ արյուն գետից հոսի, իրանք են դրդում, մենք պետք է խուսափենք, մենք տեսնում ենք, որ ժողովուրդը գնալով շատանում է, մենք տեսնում ենք, որ այսօր իրավիճակը երկրում էլ իշխանություն չկա, որ փողոց ուզում ենք, մենք ենք փակում, ոստիկանները չեն գալիս, որից հետո ահագին ժամանակ ուշ գալիս, մենք որոշում ենք, որ այսօր մի փակել ենք, հիմի բացում ենք, ինքնակազմավորվում ենք, ինքնակազմակերպվում ենք, մենք ամբողջությամբ դեմրճան փողոցներ, ժողովրդի առաջ փակ փողոց չկա, ԱԳՆ-ի շենքն է, փակ փողոց, փակ դուռ չկա, այսինքն արձանագրում ենք, որ իշխանությունը չկա, կլինիկական մահի մեջ է և վախճանվելու է շատ շուտ։ Վերջնակետը երբ է լինելու ձեզ և ինչպես։ Իմ կարծիքը կարող է սուբյեկտիվ լինել, քանի որ ես արդեն 4 տարի գալուց, ես գործող իշխանության գալուց հետո առաջին քաղաքացին եմ եղել, ով տեսել է, որ այս թրքասեր իշխանությունը մեր երկիրը տանելու սենց կործանման, հետևաբար իմ գնահատման գնահատականը կարող է սուբյեկտիվ լինել, ես մի օր շուտ ուզենամ, որ այսօր էլ ավարտվի այս ամեն ինչը։ Իրենք կանցնեն ամեն դեպքում այլ ուժի կիրառմանը և կտանեն քաղաքացիական պատերազմի։ Կարծում եմ կվախենան, քանի որ նրանք վախկոտներ են, այնուամենայնիվ մարդկանց տանել նման բանի դա խելագարություն կլինի, խելագարություն կլինի, հայի արյունը պետք է չթափվի երբեք, հայի մայրը պետք է երբեք լաց չլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։